Asmes haftan skalara. Şöyle mekanı istersin bana. Hafta? Asmes mısın mı? Hadi ben tak kartını kaydır onu. İşte çeştem hani. Kalsın. Çok çabuk karşılaşacağız aslında. Ama çöz aslında. Kalsın. iPhone X. Կատարիր 50,000 դրամի գնումներ Դոմու սուպերմարկետներում և շաբաթվա վերջում մասնակցիր iPhone-ի խաղարկությանը։ Դոմու մարքեթինգ գներ։ Գովազդի պատրաստում և տեղադրում 091 875 875 Սեկել ասել աստենդից։ Երկու կանալիզացիայի գործ էր անում, գիտես։ Երրորդի գործ էր կարտա, Ես հետը իշետ հայետ բերեմ է։ Սել է երորդից։ Սա երորդ սոքոզը գրետ է բանը։ Անասուրը չիքսեցիր դուրս։ Սա նկարում եմ, բանը գտամ թերցի։ Nə iş գործում ես։ Ինչ է թապում արա։ Bu գործը չի։ Են չով գործ։ Ama մի կլիպ մանկա, քարտնինգան մի բան ասին։ 32 411։ Գործ չունես։ Ama գործ չունես։ Yani kaşı vere vizit istedi. Kaşı vere vizit istedi. Nə iş գործում ես։ Քեզ աղբը թափում, աղբեր։ Քեզ քաղաքը կեղտոտում։ Աղբեր չես թափում։ Հեսա նկարել եմ, համերնետ կտամ կիմանաս։ Դա։ Ինչ ես շներ էդ նույնը։ Ասմալա թապ է։ Գնա։ Հոսր հիվանդն ես դու։ Բայց վիզիտ չես արում քրտնած։ Ինք չէր թապում։ Ես ես գիտեմ ինքն է ոնց որ, բայց դրանց առաջով կար, ինչ իմանամ, ինքն է թե ինքը չէ։ Այդտեղ է հավանցանոցիկները, կարող է ինքը չէ։ Դե մեր ուչքետ ես մեզ չես ասում ինքը։ Ես ասում եմ աղբը թափեց, ես ասեցի այդ ավտոնը։ Հետը խոսել չի դու։ Քիչ ոնց որ անի։ Թող ես ասում։ Ինք չէ։ Ես չգիտեմ ինքն է թե ջասա դու ես անձեռոցիկը գծե։ Էլ ինչ ես կանում եք հետ պատմում։ Քարտ եք կոնգնգի կոր։ Զդլը մորցեն։ Մի ֆարտի պունա եսի։ Հա, նար ջան։ Նար։ Մտար դուրս եկար։ Հա, ես ասա արդեն մտել ես դուրս եկար։ Մի րոպե չեն վերցել։ Դու չես թափել անձեռոցիկը։ Դու անձեռոցիկ կսեցիր դուրս։ Կներեք, մենք չենք գցե, համարները ցույց տա։ Դե լավ, որ դու չես, ինչ պրոբլեմ չկա։ Բախի ես մունատ գալում։ Ասեմ դու ես թե դու չես։ Դու կայնում ես վրես մունատ ես գալում։ Լավ, եթե դու չես կներես։ Եթե դու ես, Պրոստը ձաս տարիքով եք։ այմա, դից քո ավտոյի տագից է լավ, ես։ Հետևից է սիգնալ տալով գալում ես վրես գոռալու։ Բա ինչ կլինի։ Ո՞նց իշ կլինի։ Ասեմ դու ես Ավտոյի հետևից եկավ այդ անձեռոցիկները։ Կներեք, լավ։ Ես ներողություն եմ խնդրում ձեզանից։ Նա։ Ես կրիվ եմ անգալի։ Լավ, կենա ջիգը, լավ։ Քշեցի։ Այդ անձեռոցիկը բանից կծեցին, այդ սև ավտոյի հետևից եկավ, մետ ասում է ես չեմ կծել։ Դե կարող է ինքը չեր, ես ինչ իմանամ ինքն է թե չէ։ Հա, բայց իր ավտոյի տակից եկավ անձեռոցիկները։ Հեմի կարող է այդ կնի